Քարկությունը իրականացվում, մենք ինչպես Սեդան հա նշեց, ամիսներ շարունակականատես են կլինում, ինչպես են փաստորեն բնակիչները փորձում պաշտպանել իրենց առողջ կենսագործունեության միջավայրում ապրելու իրավունքը, բախվում են նման ոստիկանության կողմից անհամաչափ ուժի կիրառման, տեսնում ենք նույնիսկ այս դեպքում է քաղաքացիների իրավունքը ընդհանուր առմամբ ձեր գնահատականը և ոստիկանության, որովհետև ոստիկանության առաքելությունը պետք է լինի, կարծեք թե նրանց պաշտպանելը, բայց հակառակ դիրքում է հայտնվում, գնահատականը և ինչ հիմքով է խուզարկությունը կատարվել, արդյոք կար նման հիմք, ընդրեմ։ Շնորհակալություն, տեսեք, հիմքը հարուցված քրեական գործն է, որի շրջանակներում դատարանը տվել է համապատասխան որոշում և որի հիման վրա ըստ էության նրանք խուզարկություն կատարել են։ Այլ հարց է, որ այդ քրեական գործը իմ գնահատմամբ բավականին, եթե շատ-շատ մեղմ ասեմ, կասկածելի հիմքեր ունի, որովհետև այդ վնասը, որը ես անկեղծ ասած մանրամասն ծանոթ չեմ այդ փորձագետի, այն փորձագետի տված եզրակացությունը, որը որ փաստել է, որ 100 000 դրամի ինչ-որ այնտեղ վնաս կա, ես քրեական գործ հարուցելուց, Սեդայի հետ համապատասխան քնչական գործողության մասնակցելուց հետո, երբ որ Սեդան ուրեմն ցուցմունք տվեց, ես խնդրեցի, որպեսզի ինձ նկարահանեն և ուղարկեն այդ թիթեղները, որ մենք հասկանանք մի հատ ինչ վնասի մասին է խոսքը, անկախ նրանից, որ մենք առհասարակ չենք ընդունում Սեյդա Գրիգորյանին որպես ՎԿ փակագծերում հնարավոր կասկածյալ կարգավիճակը, այսի կասկածանքի մասով մենք չենք ընդունում դա, բայց ամեն դեպքում փորձեցինք հասկանանք, տեսնենք լավ ինչ վնասի մասին է խոսքը, խոսքը գնում է ինչ-որ թիթեղների վրա ներկով ներկված ինչ-որ չգիտեմ համապատասխան սականաչապատ տարածքի և այլն այսպիսի գրություններին, և ես շատ մակերեսային, այսպես ասած, հետազոտություն փորձեցինք անենք և ճշտենք այնտեղ առհասարակ այդ թիթեղների նստեղության վնաս չկա, խոսքը գնում է այդ գրությունների մասին, որը կարող է կրկին կանանչ ներկով ներկվել և փակվել կամ համապատասխան նյութերով դա ջնջել։ Հիմա այս ամբողջը, եթե մենք փորձենք իրականացնենք, դա 30 000 դրամը հաստատ չի գերազանցի մի շարք մասնագետների բանավոր տված ուրեմն բացատրություններով, այսինքն 30 000 դրամը դա չի գերազանցի, չեմ ասում 30 000 դրամ, որովհետև այս հոդվածով քրեական գործ կարող է հարուցվել, եթե պատճառված վնասը առնվազն 30 000 դրամը գերազանցում է, 30 000-ից մինչև 500 000 այս միջակայք։ Հիմա այստեղ է, որ ինձ մոտ ողջամիտ կասկած է առաջացել, թե այն ամենայնիվ ինչի վրա է հիմնվել փորձագետը, որը տվել է 100 000 դրամ, դա ըստ իմ ենթադրության, որովհետև դեռևս որոշմանը ծանոթ չենք, իմ ենթադրության դա խոսքը գնում է թիթեղների, առհասարակ թիթեղների գումարի մասին, հա, այդ թիթեղները, որ բերեն դնեն, մոտավորապես 90-100 000 դրամ կկազմի, բայց խոսքը գնում է, որ թիթեղները առհասարակ վնասված չեն և այստեղ թիթեղների փոփոխության խնդիր չկա։ Եվ այս ամենը, կարծում եմ, այնքան բացահայտ է, որ այստեղ լրացուցիչ ինչ-որ պետ չի Շերլոք Հոլմս լինել, որպեսզի պարզել այս ամենը, հա, սա բացահայտ է, սա բոլորը գիտեն, սա բոլորը տեսնում են։ Եվ իմ մտահոգությունը հենց այդտեղից է գալիս այս գործով, իմ կասկածանքները, որ այստեղ ինչ-որ մի բան այն չէ, որպես փաստաբան եմ ասում, որովհետև մենք ունենք բազմաթիվ մեր իրավակիրար պրակտիկան և իմ պրակտիկան բազմաթիվ դեպքեր ունենք, որ շատ ավելի լուրջ հանցագործություններով կամ ավելի, այսպես ասեմ, շատ ավելի լուրջ ինչ-որ խախտումներով, երբ որ մենք դիմում ենք, որպեսի քրեական գործ հարուցեն, մեր իրավապահ մարմինները այդպես ջերմեռանդությամբ չեն հարուցում և շատ հաճախ մենք գնում ենք դատարաններ, վիճարկելով նրանց գործողությունները, որոշումները և խնդրելով դատարաններից, որպեսի պարտավորեցնեն, որպեսի քրեական գործ հարուցվի։ Բայց այս մի մասով մենք տեսնում ենք ինչ-որ չափից ավելի ինչ-որ ճանասիրություն և նրանք կծախսեն 180 000 դրամի մոտավորապես ռեսուրս, թուղթ, համակարգիչ, տպիչ, քննիչների ծանրաբեռնվածությունից գբողոքեն անվերջ, որ ինչ անեն, որ վնաս էլ չկա տեղ, որովհետև կրկին կրկնվեմ, այդտեղ 30 000 դրամը ակնհայտորեն չգերազանցող խնդիր։ Այս պարագայում ինչ նպատակ է հետապնդվում։ Ես այս պահին պատրաստ չեմ այդ հարցին պատասխանեմ, դա ես կպատասխանեմ, երբ որ մի քիչ ավելի մենք խորանանք և հասկանանք, թե թելերը ուր է տանում այս ամենի։ Ես այս պահին չեմ կարող որևէ բան ասել, բայց ինքնին այս ամբողջը առնվազն ինձ համար ավելին քան կասկածելի է,
թե ուր է տանում սա եւ ինչու է այսպիսի մեծ աղմուկ թիթեռների վրա նկարելու հետ կապված, որտեղ կարծում եմ, որ այստեղ ես կարծում եմ առհասարակ վնասի մասին խոսք չկա, եթե կա, դա 30,000 դրամից ականհայտորեն ցածր վնասի մասն է խոսք։ Այս է, մենք անպայման կփորձենք փաստաբանական խմբով, տարբեր փաստաբաններով հասնել արդարության ամեն դեպքում, որովհետև սա, այո, ինքնին տպավորություն այնպես է, որ քաղ հասարակության նկատմամբ բացահայտ ճնշում է։ Այսինքն պետք չի խոսալ, պետք չի քայլեր անել, ակցիաներ անել, խաղաղ երթեր անել կամ խաղաղ ակցիաներ անել, որովհետև չի բացառվում, որ օրինակ քրեականից մարդ կգա եւ ձեր տունը կխուզարկի բավականին խիստ կասկածելի քրեական գործով։ Պարոն Գյոզալյան, այս պարագայում բնակիչները, որոնք իրենց իրավունքներն են, հա, փորձում պաշտպանել, ի՞նչ մեխանիզմներ, ի՞նչ գործիքներ կան, որ կարող են իրենց իրավունքները պաշտպանել։ Գործիքները բազմազան են, սկսած դատական պաշտպանությունից, վիճարկելու համապատասխան շինտուլտվությունները, ավարտված խաղաղ ակցիաներով, խաղաղ իրենց բողոքի ձայնը բարձրացնելով, պատկամարմինների ուշադրությունը հրավիրելով, բազմազան են։ Այստեղ խնդիրը մի բան էլ կցանկանայ ասել, այս իշխանությունների քաղաքականությունը համենայն դեպս հրապարակային ելույթներով, երբ որ լսում էինք, այն էր, որ օրինակ Երևան քաղաքում պետքա, ոնց ասեմ, պարոն Մեսյանը, հա, լավ ձևակերպեց, ինձ վստահ չեմ, որ այդ ձև բառացի հիշում եմ, բայց միտքը հետևյալներ, որ պետքա մի փոքր դաթար տանք, մի փոքր պետքա հանգստանա քաղաքը, քաղաքի կենտրոնը կամ դրա մերձակայքը այս շինարարական բումից, այսինքն այս շինարարության, այս քաղաքականությունները ամենայն դեպս հրճակվել ներկա իշխանությունների և մասնավորապես քաղաքային իշխանությունների կողմից, և սրան հակադիր մենք տեսնում ենք, որ չէ, որևէ բան այդտեղ չի կանգնել, և մենք սրան հակառակ տեսնում ենք, որ նույն թափով, նույն ծավալով, որտեղ մի փոքր տարածք կա, այնտեղ խցկում են այդ բազմա բնակարան շենքերը, ընդ որում ոչ 4 հարկ, 5 հարկ, այլ 10-12 հարկ եւ այլն, եւ այստեղ մենք տեսնում ենք կրկին բիզնես շահը։ Եվ այստեղ արդարև հարց է առաջանում, ի՞նչն է փոխվել այս ոլորտում, եւ այստեղ խոսքի եւ գործի մեջ մենք ակնհայտորեն շեղում ենք տեսնում, մեծ շեղում ենք տեսնում, ինչ իր հերթին արդեն բերում է այդ նիհիլիզմ, ասեմ, կամ չգիտեմ, այդ խորը, այդ հիասթափությունը, որ մեկ այլ բան կարող են խոսալ քաղաքական գործիչները եւ մեկ բոլորովին մեկ այլ բան անեն, եւ այս հարցին նրանք պետք է ամեն դեպքում հրապարակային պատասխան տան։ Շնորհակալություն, սա է ձեր գնահատականը։ Ամեն դեպքում պարոն Գյոզալյանը թեև նշեց, կառավարող իշխող ուժը իրեն հրճակում է, որակում է որպես ժողովրդավար, հա, այդուհանդերձ եղել է հետաքրքիր քաղաքական գործիչների որևէ արձագանք տեղի ունեցած։